Սա օրենքի նախագիծն է, քրեական օրենսգրքում լրացում կատարելու մասին, երկու հոդված է։ Առաջինը նախատեսում է հետևյալ լրացումը. Հայաստանի Հանրապետության անունից Արցախը որևէ այլ պետության կազմում ճանաչելը պատժվում է ազատազրկմամբ 10-15 տարի ժամկետով։ Քրեական օրենսգրքի 420.1 նոր հոդվածն է լրացվում և 420.2 նոր հոդված, որը վերաբերում է հայոց ցեղասպանության ճանաչումից հրաժարվելը, հայոց ցեղասպանությունը հրապարակայինորեն հերքելը, արդարացնելը կամ դրա վտանգավորությունը նսմացնելը։ Սա նախագիծն է, ինքը բավականին մեծ հիմնավորմամբ է, ներկայացվում է նաև նոտարական կարգով վավերացված ստորագրությունները և նախաձեռնությանը միացած 66 քաղաքացիների անձնագրերի պատճերները և էլեկտրոնային կրիչը և մեր էլեկտրոնային հասցեն, ինչը որ օրենքի պահանջն է։ Իրավականին ինչ գործ ընթաց է ենթադրում, օրինակ տվեցիք, ինչ ժամանակ։ 10 օրյա, մինչև 10 օրը կենտրոնական ընտրական հանձնաժողովը պետք է պատասխանի, դրական պատասխանելու դեպքում մենք դիմելու ենք նշված վայրերը, որտեղ հնարավոր է, որ ստորագրավակ իրականացնենք, երրորդ ժամկետում էլ այդ մարմինների ղեկավարները պետք է պատասխան ներկայացնեն, այսինքն տարածքը տրամադրեն։ Չբացառելով ոչինչ, համենայն դեպս օրենքում հստակ իմպերատիվ շարադրված է պահանջները, որոնք այսօր կներկայացվեն։ Այսինքն 10 օր հետո, եթե դրական պատասխանը եւ սկսվի ստորագրահավաքը, մենք կդիմենք այդ սահմանված վայրերի ղեկավարներին, երրորդ ժամկետում իրենցից պատասխանը կստանանք եւ անմիջապես կսկսենք։ Ինչքան կտեղի օրենքով սահմանված ժամկետը մինչեւ 60 օրը այս փուլի համար, 50,000 ստորագրահավաք հավաքելու համար, հուսով ենք, որ դա կտևի 10-15-20 օր ոչ ավել։ Այսինքն, եթե ավելի շուտ հավաքեք, շուտ կարող եք դիմել կայքսին։ Եթե ավելի շուտ հավաքենք, շուտ կդիմենք ազգային, կդիմենք նախ կենտրոնական ընտրական հանձնաժողովին, հետագայում, երբ որ իրենք նաև ստորագրությունների վավերականությունը կհաստատեն, հաջորդ փուլում կդիմենք ազգային ժողովին։ Բայց հույս կա, որ ազգային ժողովում դա ինչ-որ դրական… Ես ուզում եմ հավատալ, որ դրական լուծում կստանա։ Այո։ Խնդրեմ ներկայացեք։ Արամ Պետրոսյան, իրավաբան։ Պարոն Պետրոսյան, եւ մի հարց, ենթադրաբար, եթե օրինակ պայմանագիր ստորագրվի, միջազգային փաստաթուղթ դառնա, դա մեր քրեական, որ քրեական ասում ենք, մեր օրենքների հետ հակասեն մեջ մտնելու է, թե նա ավելի գերակայելներ ու քան այս փոփոխությունը։ Եկեք հասնենք այդ փուլին նոր, հա, հիմա այս պահին մենք մեր ներքին օրենսդրությունն ենք կարգավորում, միջազգային փաստաթուղթերը երբ որ ստորագրվում են, պետքա կան միացամայադրական դատարան, եզրակացություն ստանան, եթե դրական կլինի, այդ արդեն ուրիշ բան։